Փարեվցես Արեմեդանայստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Այսօր ուշ երեգոյան դեղի գունեն Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի արդահերթ նիստը։ Արցախի հոպը ստորաբաժանումները խոցել են Ադրբեջանի Սու-25 քրոհիչ։ Շոյգուն հերախոսազրույցներ ունեցել է Հայաստանի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարներու հետ։ Թուրքիան հարյուրավոր սուրիացի վարձկաններ ուղարկել է ընդդեմ Արցախի The Wall Street Journal։ Ադրբեջանի և Թուրքիան իրավիճակի ապագայունացում գնահատրաստեն Իրանի մեջ։ Հուշարձաններով համաշխարհային հիմնադրամը անընդունելի կհամարի Ղազանչեթոս եկեղեցվո հրթիրագործումը։ Գարինի մեջ հայտնաբերվել է ոսկի երկրորդ բաշարը։ Հոկտեմբերի 14-ին դեղի գունեն Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի արդագարկ նիստը։ Նիստի գլխավոր հարցը Արցախի մեջ դիրող իրավիճակն է։ Վերջին շրջանին Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի նիստերը դեղի գունենան ամեն 5 շաբթի, սակայն իրավիճակի հանդերձ կգայանան նաև արդահերթ նիստեր։ Հիշեցնենք նաև, որ խորհրդարանի շարքման անդամներ կգտնվին Արցախի մեջ, այդ իսկ պատճառով մասնակիցներու թիվը ամբողջական չէ։ Արցախի պաշտպանության բանակի հագաոթային պաշտպանության ստորաբաժանումները խոցել են հագարագործի 1 միավոր Սու-25 քրոհիչ։ Արմեն Փրեսի հաղորդման այս մասին Facebook-ի իրեջին գրած է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Վերջին տվյալներով խոցվել է հագարագործի եւս 3 ATS, 20 զրահատեխնիկա, 1 ինքնաթիռ, ունին 350 զոհ։ Այս մասին դեղեկացնե հայկական միասնական դեղեկատվական կենտրոնը։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի զինված լայնածավալ հարցակումը սկսել է Արցախի մեջ ծիրախաբարելով նաև խաղաղ բնակչությանը։ Հագարագորդը ունի ավելի քան 5489 զոհ։ Ռուսաստանի Տաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հերախոսային փանակցություններ ունեցել է Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Դոնոյանի եւ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի հետ, որոնց ընթացքին անգոչ հրաձել լիարժեք կատարել Մոսկվայի մեջ կողմերու ստանցած գրագի թաթարեցման բարդավորությունները։ Փանակցությունների ընթացքին Սերգեյ Շոյգուն իր գործընկերներուն կոչ հրաձել Լիովին գադարել ադրբեջանական եւ հայկական գոմերու բարդավորությունները համացայն հոկտեմբերի 10-ին Մոսկվայի մեջ ցերկբերված պայմանավորվածություններուն ըսված է հաղորդակրության մեջ։ Թուրքիա հովանավորությունը ստացող հարյուրավոր սուրիացի զինյալներ դեղափոխվել են հագամարդության կոդի, այս մասին կհայտնի The Wall Street Journal-ը հղում գադարելով Սուրիայի իրաղբյուրներուն։ Սուրիացի հարյուրավոր զինյալներ, որոնք համակորձակցին Թուրքիայի հետ, միացել են ընթացող մարդերուն եւս հարյուրավոր մարդիկ կպատրաստվին ուղարկվել հրադարակությանը, հայտնել են Սուրիայի մեջ զինյալներու դեղափոխման հետ առնչություն ունեցող երկու աղբյուրներ։ Դիագությունները առ այն, որ Թուրքիան զինյալներ կհավաքակրե տարածվեր էր հուլիսի դարաձաշրջանի մեջ թարցյալ փախումներու փրկում են յետք, հայտնել են աղբյուրները։ Թերթի զրուցակիցները մեկի խոսքով քրոայինները հագամարդության կոդի ուղարկվել են սեպտեմբերի գեսին 100 անդամները փակացած խումբերով։ Աբստամբներու հետ կապ ունեցող մեկ այլ սուրիացի հաստատեց, որ հարյուրավոր մարդիկ մեկներ են դարաձաշրջան, բայց դասնյակները արդեն վերաթարցեր են անհանգստացած գադաղի մարդերեն։ Մարդերուն մասնակցելու համար վարձկանները ամսական կստանան մինչև $2000 հրադարագությանը, հայտնել է աբստամբներեն մեկը։ Ադրբեջանա-թուրքական ահաբեկչական դաշինքի Իրանի մեջ իրավիճակի ապակահաբագայնացման ուղված ակտիվ քայլեր կցերնարգե, այս մասին news.am-ին հայտարարել է Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանը։ Սա գարդահայտվի մի քանի ուղությամբ։ Դաշինքի հիմնական նպատակները մեկը ռազմավարական նշանակության օբյեկտի Արաքս գետի վրա գտնվող ջրամբարը վերահսկողության տակ վերցնելն է, որը կառուցվել է իրանական գողմի օգնությամբ։ Այն հիմնականը կօգտագործվեր Իրանի գարիկներու համար, չրային ռեսուրսներու նվազման բացասական դինամիկա գա Իրանի հյուսիսային շրջաններում։ Այժմ ադրբեջանա-թուրքական ահաբեկչական դաշինքը նպատակ ունի զրկել Իրանը ռազմավարական նշանակություն ունեցող Չուրի այս աղբյուրեն։ Անոնք չեն կարող ջեղկել առաջնակի ձեւ, բայց մենք գիտենք, որ այդ հիմնական նպատակներն մեկն է հետագային Իրանի անոր տնտեսության և էկոլոգիայի վրա ազդելու համար։ Ինչ իր հերթին լրջակույն սոցիալական ցնցումներ ու կհանգեցնե այդ երկրին մեջը Սավթավիթ Բաբայանը։ Մեկ այլ ուղություն այն է, որ Թուրքիա գոմե Սուրիայեն, Լիբիայեն, Իրաքեն տարածաշրջան դեղափոխված շատ զինյալներ դեղագայված են Իրանի հետ սահմանին։ Ընդ որու տարբեր հատվածներ, չի բացառվիր, որ այդ զինյալներու Իրանի տարած ներթափանցելու լուրջ փորձերը լան, ինչպես այդ եղավ հյուսիսային Կովկասի դեպքին։ Բացառորեն նախորդին հայտնի դարձավ զինյալներու Չեչնիա ներթափանցման մասին։ Բացի այդ, չի բացառվիր, որ ադրբեջանական գոմը թուրքերու եւ ահաբեկիչներու հետ միասին կփորձի թունավորել Իրանի չրային ռեսուրսները, եզրափակեց Արցախի նախագահի խորհրդականը։ Հուշարձաններով համաշխարհային հիմնադրամը տեղեկանալով, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետևանքով վնասվել է Շուշիի Սուրբ ամենափրկիչ մայր դաջարը, բացարձակապես անընդունելի համարած է մշակութային ժառանգության որևէ նմուշի միդումնավոր ոչնչացումը։ Արմեն Պրեսի հաղորդմամբ հիմնադրամը տեղեկացուցած է, որ ամբողջ աշխարհով ձավալած կորձունեության միջոցով ականատես եղած են, թե մշակութային ժառանգության ոչնչացումը ինչպիսի անդառնալի գորուստ է, ինչպես տեղական համայնքներու, այնպես էլ համաշխարհային պատմության դեսագետ են, քանի որ ընդմիշտ կխզե մարդկության գաբերը անցյալի հետ։
հետ։ Հիմնադրը մղոմերուն գոչկն է ցուցաբերել զսպվածություն եւ զերծմնալ մշակութային ժառանգության վայրերը որևէ կերպ թիրախավորել է։ Հոկտեմբերի 8-ին Ադրբեջանի երկու անգամ հրթիրային հարվածներ հասցուցած է Շուշիի Ղազանչեցոց եկեղեցին, որու հետևանքով մասնագի վնասվեր է համալիրը, վիրավորված են 3 ռուս լրագրող, որոնց մեկի վիճակը ծանր է։ Արևմտյան Հայաստանի Գարինա անկին մեջ 150 հեկտար տարածքի մեջ ոսկի և արծաթի բաշարներ հայտնաբերվել են։ Փողասքյուրեն թաղամասի արևանությամբ գտնված ոսկի բաշարեն ետ Գարաչոպանի մեջ հայտնաբերված բաշարներու շնորհիվ Գարիներ զրումի լերները կարելի է ոսկե բաթ անվանել։ Գործարար Մեհմեդ Ֆաթիհ Թաշճան այս կապակցությամբ ասաց է. Հաջի Բայրամի և Զորքեզի միջև տարածվող շրջանի մեր անցուցած լաբորատոր ուսումնասիրություններու արդյունքին 150 հեկտար տարածքին ոսկի և արծաթի բաշարներ կդանք։ Մեկ այլ շրջանի մեջ նաև ոսկի և ուրանի բաշարներ կդածենք։ Այժմ մենք Գարինի մեջ կսպասենք ներթրողներու։ Այսօրվա համար նախադեպած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սուլուխի գրվի երգը։ Սալվագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։